Gaya Snome, Darva Amenas Passwats, Erstashon. Batakan, Narakan, Arha, Apres, Asa, ha, ha, ha. Du Kufik. But do of it. Setting. 1, 2, 3. Nerang, shout Tarandavot. Shout Zavarchali. Lava. Lava. Shout artistic. Lava. Որ մի բան լինի ուրիշ վարող ունեք, փոխարինի։ Այո։ Շատ ուժե։ Ես աշխարհի չեմպիոն եմ։ Շատ անմիջական է։ Տոնատար, ջան տոնատար։ Եվ ամենակարևորը, ունեն իրենց կարծիքը բոլոր հարցերի վերաբերյալ։ Իսկ եթե ես պլանավորեմ ամուսնանալ։ 39 տարեկան։ Նրանք հայ պարծանքն ու ապագան են։ Շրի Լանկա, Շրի Ջայ, Վարդենը, Բուրա Կոտե։ Որտեղից ես երեխերը ծախմեն չէ գիտի, որտեղից։ Նրանք մեծ փոքրիկներն են։ Յե։ Մեծ փոքրիկներ Հրան Փոխաճյանի հետ։ Դիմավորեք շատ սիրելի հաղորդավար Հրան Փոխաճյան։ Բարի երեկո։ Բարի երեկո շատ սիրելի հեռուստադիտողներ, բարի երեկո սիրելի հանդիսատես։ Դենք Շանթ հեռուստաընկերության եթերում ամենամեծ շոուներից մեկն է, ամենափոքրիկների մասին, եւ այսպես մեծ փոքրիկներ։ Շնորհակալություն վստահեմ, որ ամբողջ աշխարհի աչքի հիմա այստեղ է մեր տաղավարում, Շանթ հեռուստաընկերության տաղավարում, եւ բոլորը սպասում են ում պետք է այսօր տեսնեն։ Իսկ ես մոտ այսօր լինելու են ամենավար, ամենագուրնեղ, ամենատաղանդավոր, ամենաճկուն, մի խոսքով ամենա մեծ փոքրիկները։ Մեր առանձնահատկություններից մեկը նա է շոուի, որ գիտեք, մեզ մոտ որևիցե ժյուրի չկա։ Ժյուրին մեզ պետք է չէ, ավելին ձեզ ասեմ, ժյուրի անդամների մուտքը մեզ մոտ տաղավար ուղղակի արգելված է, իրենք չեն գալու։ Այստեղի միակ տիրակալները այսօր լինելու են մեր մեծ փոքրիկները, դերում ծափարենք նրանց։ Այսօր ծրագրում դուք կտեսնեք ամեն մեկը չէ, որ կարող է նվագել ջուրը։ Լավ դեր դրեցի։ Տոնատար, ջան տոնատար, ուր սիրուն ես ու պայճար, ես ինչ շավն ես։ Ես էլ ասի, ինչ պից ստեմ։ Մեր տուկով կր, սեկի վրեպը, բաղեր ես աստավնի կսերապես, տարի կս ուտ, մտեր ես տաս ուտ, առախի ռեպետը թող մնա, ուտ, ուտ։ Դուկով եք։ Բա դու ով եք։